Ներկայացնում ենք չորեքշաբթի սեպտեմբերի 18-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց Վալերի Օսիպյանին Հայաստանի ոստիկանապետի պաշտոնից ազատելու հրամանագիրը։ Հիշեցնենք, որ նախորդին երեկոյան հայկական լրատվամիջոցները հաղորդեցին, որ Օսիպյանը հրաժարականի դիմում է ներկայացրել սեպտեմբերի 17-ին կայացած ազգային անվտանգության խորհրդի նիստի ավարտին։ Սեպտեմբերի 16-ին ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը տեղեկացրեց հրաժարականի մասին գերատեսչության Facebook-ի էջում։ Նույն օրը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ստորագրել է ազգային անվտանգության ծառայության տնօրենին պաշտոնից ազատելու միջնորդությունն ու համապատասխան հրամանը։ Նույն օրը Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց համապատասխան հրամանագիրը։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն այսօր լրագրողների հետ զրույցում մեկնաբանեց իր հրաժարականի մասին տեղեկությունները։ Պատասխանելով այն հարցին, թե որքանով են արդարացված իր հրաժարականի մասին լուրերը, Տոնոյանը նշեց. «Ինչպես տեսնում եք, արդարացված չեն»։ «Չէ, չկա այդպիսի բան»։ Հարցին, թե հրաժարականին վերաբերող քննարկում ունեցել է վարչապետի հետ, Տոնոյանը նշեց, որ որևիցե քննարկում չի եղել։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին մեղադրանքի առաջադրվել իշխանությունը չարաշահելու համար։ Այս մասին հաղորդում է Հայաստանի քնչական կոմիտեն։ Մասնավորապես Գասպարյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի քրեական օրենսգրքի 375-րդ հոդվածի 2-րդ իշխանությունը չարաշահելը, իշխանազանցությունը կամ իշխանության անգործությունը, որն անզգուշությամբ նյութական ծանր հետևանքներ են առաջացրել հոդվածի մասով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Հայաստանի ուժային կառույցների ղեկավարների հրաժարականները վկայում են պետական կառավարման համակարգի ճգնաժամի խորացման մասին, ասվում է Սասնաձռեր ազգայնական կուսակցության հայտարարությունում։ Ազգային անվտանգության տնօրեն Արթուր Վանեցյանի հրաժարականի դեմարշային բովանդակությունը եւ դրա նկատմամբ 5-րդ Շարասյան աջակցող դիրքավորումը եւս մեկ անգամ ապացուցում են, որ եկել է եւ կա ռևանշի դավադիր պլան, եւ որ այդ պլանը ձախողման վտանգի առաջ է կանգնած, կարծում են Սասնաձռերի անդամները։ Կուսակցությունը ողջունում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ ոստիկանության պետի պաշտոնները քաղաքական դարձնելը, նշելով, որ դա սակայն շատ մասնակի քայլ է, որը բավարար չէ այդ հույժ կարևոր կառույցների գործառույթներն ազգայնացնելու եւ դրանք Հայաստանի ինքնիշխանությանն ու իրավակարգի պահպանմանը ծառայեցնելու համար։ Սասնաձռերը գործող իշխանությանը հորդորում են ներկայիս առօրեական տրամաբանության փոխարեն այլևս գործել հասունացող ռևանշը չեզոքացնելու համար անհրաժեշտ արտակարգ լուծումների դիմելու տրամաբանությամբ։ Դրա համար պետք է տվյալ փուլում ցուցաբերել առավելագույն լայնախոհություն եւ ապահովել հնարավորինս մեծ ներառականություն, անհապաղ դադարեցնել ազգային համախմբմանը խոչընդոտող ու հակառակորդի ջրաղացին ջուր լցնող առաջին հերթին ամուսարի հանքի շահագործմանը միտված գործողությունները, ճգնաժամային խնդիրների եւ բոլոր ռազմավարական հարցերի լուծման համար անցկացնել հանրաքվեներ կամ կիրառել ուղիղ ժողովրդավարության այլ միջոցներ։ Ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության ղեկավարների պաշտոններում նշանակել այդ կառույցների հետ չկապված, իրենց կենսագրության փանրային հիշողության մեջ բացասական հետք չթողած և պետական ինքնիշխանությունը պահպանելու հարցում վստահություն ներշնչող անձանց, վստահ են կուսակցության անդամները։ Բացահայտվել է կաշառք ստանալու և տալու դեպք, հայտնում է ազգային անվտանգության ծառայության մամուլի ծառայությունը։ Մասնավորապես Հայաստանի ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակում կաշառք ստանալու կասկածանքով բերման են ենթարկվել և ձերբակալվել Հայաստանի արդարադատության նախարարության կոշ քրեակատարողական հիմնարկի պետն ու ևս 2 անձ։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում հանցագործությանը մասնակից այլ անձանց շրջանակը բացահայտելու ուղղությամբ։